Ձեզ հարգելի դոմեր, այսօր ինձ ծրցակիցը Աջոբա խորհրդի անդամ Վահե Գասպարյանը, շնորհակալություն պարոն Գասպարյան միանալու համար։ Պարոն Գասպարյան, Միացյալ Նահանգներում ավարտվեց Բլինքենի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպումը։ Ձեր մեկնաբանությունը ինչ շահեկան, ինչ հայանպաստ որոշում կայացվեց կամ արդյոք կայացվեց թե ոչ։ Եվ Վաշինգտոնի հարթակը եւ Բրյուսելի արևմտյան հարթակները նպատակ են հետապնդում առաջի հերթին խնդրի կարգավորման լծակները Ռուսաստանի ձեռքերից խլել եւ բերել արևմուտքի դաշտ։ Սա մեկ։ Երկրորդը, այն ինչ անում է արևմուտքը, առաջի հերթին ելնում է արևմուտքի ռազմավարական շահերից, որոնք կայանում են նրանում, որ արևմուտքը խնդիր ունի հեռացնել Ռուսաստանը Հարավային Կովկասից, հիմա դուր է գալիս մեզ դա, թե չէ, կրկնում եմ, դա արևմուտքի շահերից է բխում, հեռացնել Ռուսաստանը Հարավային Կովկասից, զրկելով նրան ազդեցության գոտիներին և իհարկե նաև զսպել թուրքական գործոնը մեր տարածաշրջանում, թուրքական էքսպանսիան, պանթուրքիստական քաղաքականությունը, և դա շատ լավ երևաց վերջերս, իդեպ նաև ասեմ, որ դա այդ լսումները ԱՄՆ կոնգրեսի կազմակերպված էին Բևեռի ջանքերի շնորհիվ, Բևեռի կողմից այսպես վարձակալության, հա, պայմանագիր ենք ստորագրել լոբիստական շատ ազդեցիկ կազմակերպության հետ, Livingstone Group-ի, և նրանց աջակցությամբ կազմակերպեցին այդ լսումները, որտեղ ուղղակի օրենք խոսվում էր դրա մասին Էրդողանի վարած պանթուրքիստական քաղաքականության, որը պետի զսպել։ Եվ պատահական չի, որ արևմտյան հարթակների հանդիպումներից առաջ կամ հանդիպումների ժամանակ Ադրբեջանը և ռուսները ջղաձիգ արձագանք են տալիս, և ռուսների հրահրմամբ կամ հենց ադրբեջանցիների նախաձեռնությամբ տեղի են ունենում միջադեպեր։ Հենց այս Վաշինգտոնի հանդիպման ժամանակ տեղի ունեցավ միջադեպ, գիտեք, Մարտունու Մարտակերտի շրջանում, և մենք ունեցանք 4-5 զոհ։ Սկզբում 4 ասեցին, հետո վինավորներից մեկը մահացավ, դարձավ 5։ Այսինքն ադրբեջանցիներին շատ ավելի հոգեհարազատ է ռուսական հարթակը, Մոսկվայի հարթակը, որտեվ Մոսկվայի հենարանն է, Պուտինյան ռեժիմի հենարանն է, որ նրանց ցույլ է տալիս ավարտին հասցնել Պուտին Լավրովյան հրեշավոր պլանը, որը կայանում է նրանում, որ այդ դավադիր 44-օրյա պատերազմը, որը ռուսների հովանավորությամբ կազմակերպեցին թուրքերը և ադրբեջանցիները, պիտի արդյունքը պիտի լիներ Արցախի օտարումից զատ նաև հետ պատերազմյան գետնի վրա առաջացած ստատուս կվոյի ամրագրումը թղթի վրա, կոչելով դա խաղաղության պայմանագիր, և Զանգեզուրի միջանցքը կամ ճանապարհների բացումը ՖՍԲ-ի վերահսկողության տակ։ Մի բան, որին կտրականապես դեմ է Արևմուտքը և Իրանը, և նրանք բազմից հայտարարել են, թե Արցախի հարցի չլուծված լինելու մասին, Արցախի կարգավիճակի չլուծված լինելու մասին, և թե Զանգեզուրի միջանցքի մասին, իսկ Իրանը ընդհանրապես հայտարարեց, որ դա կարմիր գիծ է։ Ես ձեզ հիշեցնեմ, շաբաթներ առաջ ԱՄՆ կոնգրեսի Հելսինկյան հանձնախմբի նախագահ Մայքլ Սեսիրեն իր Թվիթերում բառացիորեն գրել էր հետևյալը. միջազգային հանրությունը հասկանում է, որ նոյեմբերի 9-ի թուղթը ոչ մի աղերս չունի միջազգային իրավունքի հետ, այլ իրենից ներկայացնում է կուլիսային պայմանավորվածություն Բաքվի և Մոսկվայի միջև Հայաստանի մեջքի ետևում, որը ուժի ճնշման տակ պարտադրվեց Հայաստանին։ Այսինքն միջազգային հանրությունը հասկանում է, որ պատերազմը և նոյեմբերի 9-ի այդ Պուտինի հեղինակած ղազագիրը պարտադրվել է Հայաստանին Փաշինյանի դավաճանական քաղաքականության շնորհիվ, և կատարվել է դա ամենակեղտոտ ձևով, պատերազմի և շանտաժի ձևով։ Ինչ վերաբերվում է Վաշինգտոնի վերջերս տեղի ունեցած բանակցություններին, ապա ասեմ, որ թեև ինֆորմացիան կծկտուր է, բայց հենց Հայաստանի ԱԳՆ խոսնակը հաստատեց, որ հիմնականում 3 կետերի շուրջ են տեղի ունեցել համաձայնություններ, դա առաջինը
Սահմանազատման սկզբունքները, ընդ որում, եթե նկատեցիք, Վաշինգտոնում չի նշվել 1975 թվականի քարտեզների մասին կամ Ալմատի հռչակագրի, պարզապես սահմանազատման սկզբունքներ։ Երկրորդը դա զորքերի հետ քաշումն է շփման գծից։ Ես դիտավորյալ եմ սա շփման գծ կոչում, որովհետև դա սահման չի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, պետական սահման գոյություն չունի, այն սահմանը չակերտավոր, որ հիմա կա, դա խորհրդային միությունից ժառանգած ապօրինի, երբևիցե միջազգային հանրության կողմից չճանաչված խորհրդային միությունից ժառանգած ադմինիստրատիվ ներքին սահմանները։ Եվ երրորդ կետը, ուրեմն Արցախի մեր հայրենակիցների անվտանգության եւ իրավունքների վերաբերյալ միջազգային մեխանիզմների ստեղծման շուրջ։ Միջազգային մեխանիզմները պարզ է, որ կլինեն անաչառ, ի տարբերություն ռուս այսպես կոչված խաղաղապահների, եւ սա է նաեւ, որ ջղաձի կարձագանքի առաջացնում Բաքվի կողմից։ Մանգաս Փարյան, բայց արտգործնախարարության խոսնակը նշում է ոչ թե համաձայնության են եկել կողմերը այն երեք առանցքային կետերի շուրջ՝ սահմանազատման խորհրդերի հետ քաշման եւ Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջև, այլ ըստ արտգործնախարարության խոսնակի հետագա աշխատանքներն են վերաբերելու դրան, կոնկրետ որևէ համաձայնություն չի եղել այս կետերի շուրջ։ Չէ, համաձայնություն վերջնական չի եղել, ինչպես ասում են, համաձայնացված չէ ոչինչ, քանի դեռ համաձայնեցված չէ ամեն ինչ, եւ Բլինքենը իր հայտարարության մեջ եւս ասեց, որ թեև մի քանի կետերի շուրջ կողմերի դիրքորոշումները մոտեցել են եւ ինչ որ համաձայնություն ձեռք է բերել, այնուամենայնիվ կարեւորագույն հարցերի շուրջ դեռևս կան տարաձայնություններ, որոնք պահանջում են հետագա աշխատանք, եւ մի քանի շաբաթ հետո, հուլիսի կեսերին թե վերջերին, նախատեսվում է հաջորդ հանդիպումը Բրյուսելում։ Ասածս այն է, որ մենք տեսնում ենք օրակարգերի հստակ տարբերություն։ Եթե Մոսկվայի հարթակում Ռուսաստանի քաղաքավարությամբ, հովանավորությամբ հստակ խոսվում է այլ բաների մասին, այսինքն Զանգեզուրի միջանց ճանապարհների ապաշրջափակում խաղաղության պայմանագիր ըստ խորհրդային քարտեզների եւ խորհրդային սահմանների, ապա արևմտյան հարթակներում շեշտը դրվում է զորքերի հետ քաշման միջազգային մեխանիզմների վրա։ Ես ավելի քան վստահ եմ, որ արևմուտքը այս փուլում խնդիր չունի հասնելու վերջնական կարգավորմանը, լավ հասկանալով, որ երկարատև եւ արդարացի խաղաղություն չի լինի, քանի դեռ չկա նորմալ իշխանություն Հայաստանում։ Արևմուտքը լավ է հասկանում, որ եթե նույնիսկ Փաշինյանը ինչ որ փաստաթուղթ ստորագրի, որով ճանաչի Արցախի պատկանելությունը Ադրբեջանին, դա կառաջացնի հայ ժողովրդի զայրույթը, եւ դա չի արտացոլի հայ ժողովրդի շահերը, ազգային շահերը, որոնք նաեւ չեն բխում արևմուտքի շահերից։ Այսինքն արևմուտքը խնդիր ունի, մարտավարական խնդիր ունի տիրել նախաձեռնությանը, ժամանակ շահել, մինչև որ Ռուսաստանի այստեղից հեռանալուց հետո եւ Հայաստանում նոր իշխանության ձևավորումից հետո նախադրյալներ կստեղծվեն խնդրի արդար կարգավորման, ասել է թե երկարատև խաղաղության համար, քանզի չի կարող լինել խաղաղություն առանց արդարության, չկա նման բան, երբեք չի կարող լինել խաղաղություն, եթե չկա արդարություն։ Բանգաս Փարյան, բայց այդ սցենարի իշխանով է հավանական, որ արևմուտքը ժամանակ է ձգում, որ Արցախը չլինի Ադրբեջանի կազմում, նախ որովհետև արևմտյան կողմը ողջունեց Փաշինյանի այն հայտարարությունը, որ պարտավորություն ստանձնեց Միշելի ֆորմատով վերջին հանդիպման ժամանակ ճանաչել տարածքային ամբողջականությունը, եւ հետո Ադրբեջանը, եթե ցանկանա, Ստեփանակերտը եւ Հարակից մի քանի բնակավայրերը գրավելը, հաշվի առնելով այս ստեղծված իրավիճակը, կարող է ցավով եմ ասում, բայց գուցե մեկ ժամից էլ քիչ տևի։ Եթե դուք նկատել եք, Շարլ Միշելից բացի մնացած բոլոր ղեկավարները նման
բաց հայտարություն չեն արել։ Այո, միգուցե Շարլ Միշելը ողջունեց Փաշինյանի նման կեցվածքը, բայց ի հակառակ դրան ես ձեզ վկայակոչեմ Շարլ Միշելից շատ ավելի ազդեցիկ կարևորության գործիչների, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի Բերլին կատարած Փաշինյանի այցի ժամանակ արված Արցախի ինքնորոշման իրավունքի եւ կարգավիճակի մասին հայտարարությունը, ես ձեզ վկայակոչեմ նախագահ Մակրոնի Ֆրանսիայի նման տերության, միջուկային տերության նախագահի բազմիցս արված հայտարարությունները եւ Ֆրանսիայի արտգործնախարարության հայտարարությունները Արցախի կարգավիճակի չլուծված լինելու մասին, ես ես կվկայակոչեմ Արցախի զույգ պալատների, խորհրդարանի պալատների, Արցախի անկախության ճանաչման մասին եւ 1994 թվականի շփման գծի վերադառնալու մասին արված որոշումները ընդունված, նաեւ ԱՄՆ պետքարտուղարության եւ այլն։ Այսինքն, եթե նույնիսկ արևմտյան որոշ գործիչներ խոսում են, որ ասենք Փաշինյանը, ողջունում են Փաշինյանի նման կեցվածքը եւ կա Պրահայի հայտարարությունը, ապա նրանք դա անում են ստիպված, հաշվի առնելով այն, որ Հայաստանի այս ապիկար իշխանությունները բռնել են նման կրավորական կեցվածք, եւ բոլորովին վերջերս նախագահ Մակրոնը արդեն բաց դժգոհում է Փաշինյանի կեցվածքից, ասելով, որ ինքը շատ ավելի շատ է պաշտպանում հայերի շահերը, քան ինքը Հայաստանի վարչապետը, եւ մենք գիտենք, որ այդ հայտարարությունը fake news է եւ չկա պաշտոնական աղբյուր, որ Մակրոնը նման բան է ասել։ Պաշտոնական տարածված տեղեկությունն է։ Պաշտոնական աղբյուր չի էլ կարող լինի, որովհետև նախագահ Մակրոնը դա ասել է ոչ թե որևէ պաշտոնական միջոցառման հանդիպման ժամանակ, այլ Մարսելում հայ համայնքի հետ ունեցած ոչ ֆորմալ հանդիպման ժամանակ, ոտի վրա եւ այլն։ Եվ նաեւ ինքը դա ասել է Քիշնևի հունիսի 1-ի հանդիպումից հետո, երբ որ այնքան զայրացած է եղել, որ օթանավը նստելուց հետո զանգել է Մուրադ Փափազյանին եւ դա ասել է։ Սա մեկ։ Երկրորդը, Մուրադ Փափազյանի զանգի մասին իսկությունը հաստատել է ֆրանսիական ԶԼՄ-ներից մեկը, իսկ եթե նախագահ Մակրոնը նման բան չի ասել եւ այդ արտահայտությունը չի բխում Ֆրանսիայի քաղաքականությունից, ապա թող այդ դեպքում Ֆրանսիան ժխտի, որ նման բան ասվել է։ Մենք տեսնում ենք, որ Ֆրանսիայի կողմից ժխտում չկա, ավելին Ադրբեջանը կանչել է Ֆրանսիայի դեղ դեսպանին եւ բողոք է հայտնել, իսկ Երևանը, նյարդայնացած Փաշինյանի կառավարությունը, դիմել է Ելիսեյան պալատին պարզաբանումների խնդրանքով։ Ասածս այն է, որ սա ակնհայտորեն արտահոսքեր, տեղեկատվական արտահոսքեր նախագահ Մակրոնի կողմից, ուղերձ է հղվում նախագահ Մակրոնի կողմից հայ ժողովրդին, որ հայ ժողովուրդ, խնդիրը ձեր իշխանության, ձեր վարչապետի մեջ է։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ, սրանից երևի 2 տարի առաջ, 1.5 2 տարի առաջ, Ֆրանսիայի նախկին դեսպան Ջոնաթան Լակոտի գրառումը Facebook-յան, որտեղ նա ասեց, որ հայ ժողովուրդը պիտի վստահի եւ ապավինի սեփական ուժերին։ Այսինքն, Ֆրանսիայի դեսպանը դեռևս այն ժամանակ ասում էր, որ հայ ժողովուրդը տողերի արանքում, եթե կարդան կատարտարիտությունը, ապա ստացվում էր, որ ինքը ասում էր, որ հայ ժողովուրդը պիտի ապավինի սեփական ուժերին, որովհետև չունի փաստորեն իշխանություն, որ արտահայտի ժողովրդի շահերը, հայ ժողովրդի շահերը։ Բան Գասպարյան, ակնհայտ է, չէ՞, որ Մակրոնը երկրպետության ղեկավար է, միջուկային զենքի տիրապետող պետության նախագահ է, նա ինչ խնդիր ուներ իր դիրքորոշումը նման ճանապարհով դուրս հանելու, կարող չէ, օրինակ Ելիսեյան պալատը պաշտոնական հաղորդագրություն տարածել, կամ չգիտեմ, ֆրանսիական որևէ մի լրատվամիջոցի հետ զրույցում ասել, հա, ինչու օրինակ պետք է կաշկանդած լինել եւ այդ ճանապարհ ընտրել, եթե սա իրական։ Նախագահ Մակրոնը հետևել է դիվանագիտական էթիկայի կանոններին, համաձայն որոնց որևէ երկրի նախագահ մի այլ երկրի ղեկավարության մասին
պաշտոնական նման կարծիք հայտնելու իրավունք ունի։ Դա կոռեկտ չի, դիվանագիտական էթիկայի կանոններից կոռեկտ չի, որ մի ղեկավարը քննադատի մյուս ղեկավարի նման պաշտոնական բաց ձևաչափով դնելով իր կայքի վրա եւ այլն։ Բայց եթե որևէ երկրի ղեկավար ուզում է ինչ-որ մեսեջ ուղարկի մի այլ երկրի ղեկավարած մի այլ երկրի ղեկավարության վարած քաղաքականության վերաբերյալ, ապա դա արվում է հենց այսպես ոչ ֆորմալ ձևաչափով զրույցների ժամանակ մեսիջներ ուղարկելով։ Օրինակները բազմաթիվ են, նման կերպ վարվում են և Վլադիմիր Պուտինի վերաբերյալ, և Էրդողանի, և Ալիևի վերաբերյալ։ Իդեպ ասեմ, որ կոնգրեսի լսումների ժամանակ Ալիևին համեմատեցին Սադդամ Հուսեյնի հետ։ Հասկանում եք, այսինքն ու մեսիջները արդեն հղվում են ավելի այսպես բաց տեքստով, շատ ավելի ոչ քողարկված կերպով, եւ ես ավելի քան վստահ եմ, որ ոչ միայն նախագահ Մակրոնը նման բան ասել է, այլ ավելի քան վստահ եմ, որ մենք մոտ ապագայում կտեսնենք նման գնահատականների կրկնություն Մակրոնի կամ արևմտյան այլ գործիչների կողմից։ Բայց չէ՞ որ հայ-ֆրանսիական հարաբերությունները համեմատաբար բարի գրացիական էին, Փաշինյանն ու Մակրոնը ընկերության մասին հայտարարություններ էին անում, ի՞նչ սև կատու անցավ նրանց միջով։ Բարի դրացիական հարաբերությունները կան, հայ-ֆրանսիական հարաբերություններ են, բարի դրացիական Հայաստանի և Ֆրանսիայի մինչև, ֆրանսիացի ժողովրդի և հայ ժողովրդի մինչև, բայց Փաշինյան և Հայաստան, Փաշինյան և հայ ժողովուրդ, դրանք տարբեր բաներ են։ Այո, նախագահ Մակրոնը, իսկ դրանից առաջ մենք հիշում ենք արևմտյան այլ գործիչներ, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, ԱՄՆ անվտանգության գծով խորհրդական նախկին նախագահի Ջոն Բոլթոնը այցելում էին Հայաստան, ոգևորված լինելով այսպես կոչված Թավշյա հեղափոխությունից հետո և կարծելով, որ Հայաստանը բռնել է ժողովրդավարական ուղի։ Գնալով նրանք համոզվեցին, որ դա ցավոք սրտի ամենևին այդպես չէ, և հիմա արևմտյան երկրները ավելի շատ են սկսել խոսել, որ Հայաստանում կա ավտորիտար ռեժիմ, որ Նիկոլ Փաշինյանը չի արտահայտում հայ ժողովրդի շահերը, բավական է նշել եւս մեկ փաստ, որ բրիտանական Economist թերթը, շատ ազդեցիկ թերթը, Հայաստանը դասել էր Պուտինի ընկերների սանդղակում երկրորդ տեղում, Putin's pal սանդղակում Բելարուսից հետո պատվավոր, ճակերտավոր, պատվավոր երկրորդ տեղում, բավական է նշել, որ արդեն շատ ու շատ ԶԼՄ-ներ, ամերիկյան թերթեր բաց խոսում են, որ Հայաստանը օգնում է Ռուսաստանին շրջանցել սանկցիաները, Հայաստանի 11 ընկերություն արդեն ընկել են ԱՄՆ երկրորդական սանկցիաների տակ, բավական է նշել ԱՄՆ պետքարտուղարության վերջին տարեկան զեկույցը, որտեղ խոսվում էր Հայաստանում համակարգային կոռուպցիայի մասին, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Էնպես որ եկեք արդեն հասկանանք, որ արևմուտքը հստակ արդեն գնահատական ունի Փաշինյանի ռեժիմի վերաբերյալ, որը խիստ տարբերվում է այն գնահատականից, որը արևմուտքը ուներ մի քանի տարի առաջ, երբ Փաշինյանը նոր էր եկել իշխանության։ Պարոն Գասպարյան, պետք է խնդրեմ Մակրոնի այդ դրվագը մի փոքր ավելի բացեք, եթե կարելի։ Դուք նշեցիք ինքնատիպ նստելուց հետո տենց թվայնացած, հա, եթե ճիշտ եմ հիշում ձեր բառերը, զանգանելը նախնավորդ էր Հայաստանից հեռանալիս էր, եւ ինչ էր։ Ոչ, Քիշնևի այդ հիշում եք հունիսի 1-ին եւ Մոլդովայում Քիշնևում տեղի ունեցավ եվրոպական այդ քաղաքագիտական համայնք, թե ինչպես էր կոչվում Գագաթա ժողովը, որտեղ հանդիպեցին Փաշինյանը, Ալիևը եւ Մակրոնը, կարծեմ Շալ Միշելն էր կար, եւ այդ ժամանակ Քիշնևից Փարիզ վերադառնալու ժամանակ օթանավ նստելուց ինքը զանգել այդպիսի բան է ասել։ Ես մի փոքր գաղտնիք ձեզ բացեմ, մենք ունենք տեղեկություն, որ նախագահ Մակրոնը Փաշինյանի հետ հերթական հեռախոսազրույցից հետո, խոսափողը դնելուց հետո ձեռքերով գլուխը բռնել է եւ գլուխը թափ է տվել, եւ սա մեզ պատմել է մարդ, որը որ վկա է եղել այդ ամենին։
Բան դասարաններ, բայց այդ մարդը պետք է լիներ կամ Մակրոնի անվտանգության աշխատակիցը կամ նրա խորհրդական օգնականը, դուք նրա նախագահի, Ֆրանսիայի նախագահի ապահարատի այդ նման կապերի մեջ է։ Առանց մեկնաբանության ես չեմ կարող բացահայտել մեր աղբյուրները։ Պարզապես հիմա ոչ հավաստիք կարելի այս տեղեկությունը։ Ես ասեցի, ինչ որ ասեցի, դատողությունները թողում եմ մեր լսարանին, ամեն մեկի մարդու գործն է մեզ հավատալ կամ չհավատալ, վստահ եմ կամ չվստահել, ես վստահ եմ իմ ասածի մեջ։ Պարոն Գասպարյան, ուր է Մակրոնի Արցախի անկախությունը ցանկացող Մակրոնի տեսանելի աջակցությունը ոչ միայն հայտարարությունների, այլ նաև հողի վրա և տեսքասներով, հա, օրինակ ուժային աջակցություն կամ այնպիսի աջակցություն, որ գոնե կենսական նշանակության ապրանքների համար Արցախի ճանապարհը բետոնապատված չլինի ադրբեջանցիների կողմից։ Արցախի ճանապարհի Բերձորի Միջանցքի բետոնե պատնեշները հանվել են արևմուտքի ճնշման շնորհիվ, կոնգրեսի լսումների հաջորդ իսկ օրը, կոնգրեսի լսումների եւ Եվրախորհրդանի խիստ բանաձևի եւ պատվիրակության այցից հետո։ Եվ սա փաստ է։ Սա մեկ, երկրորդը, ուր է Մակրոնի օգնությունը։ Մակրոնը եւ Ֆրանսիան 44-օրյա պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանին առաջարկում են ռազմական օգնություն, ընդ որում ԱԹՍ-ների դեմ զենքեր։ Մերժվեց Կրեմլի պարտադրանքով, Փաշինյանը մերժել է Ֆրանսիայի առաջարկը։ Հաջորդը, Ֆրանսիան բոլորովին վերջերս Երևանում իր դեսպանատան հաստիկներին ավելացրեց զինվորական կցորդի հաստիկը, որը որ նշանակում է նրա մասին, որ Ֆրանսիան ավելի լուրջ է այսուհետ վերաբերվելու Հայաստանին ցուցաբերվելիք ռազմական աջակցությանը։ Հաջորդը, դուք հավանաբար տեղյակ եք, որ խոսակցություններ կան ֆրանսիական ռազմական օգնության մասին, բետերների եւ այլ եւ այլն, եւ այդ օգնության մտադրության մասին խոսվեց նաեւ Սուրեն Պապիկյանի վերջերս կատարած այցի։ Հիմա կասեք, այդ դեպքում ինչի առայժմ զենքը այստեղ չէ։ Շատ պարզ, Հայաստանը լինելով ԱՊՀ անդամ, սա մեծ խոչընդոտ է նման օգնության, որովհետև ՆԱՏՕ-ի զենքը, որը որ կհայտնվի Հայաստանում, հեշտությամբ կարող է հայտնվել ռուսների ձեռքերում, եւ ֆրանսիական զորքը բերելու հետ մեկտեղ ֆրանսիացիները պիտի հոգ տանեն, որ այդ զենքի վերահսկողությունը, պահեստավորումը կատարվի խիստ վստահելի կերպով, որպեսի խուսափեն այդ զենքի հայտնվելը ռուսների ձեռքերում, ինչպես բազմս եղել է, որ որևէ բան Հայաստանը ստացել է եւ դա հետո հայտնվել է ռուսների ձեռքերում։ Մենք բազմիցս ասել ենք, որ Հայաստանի պաշտպանության նախարարությունում նստած են ռուս գեներալներ, ռուս գնդապետներ, ԳՌՕ-ի գործակալներ, որոնք վերահսկում են ամեն ինչ, զենքի մատակարարումը ներառյալ։ Եվ սա շատ լուրջ խնդիր է։ Հենց այստեղ է, որ մենք ասում ենք, որ մենք եթե ուզում ենք լուրջ օգնություն ստանալ արևմուտքից, ապա պետք է ժամ առաջ դուրս գանք հապկից։ Պարոն Գասպարյան, հիմա այդ բետերները որտեղ են, ասենք օրինակ եկել Հայաստանի սահմանին, կանգնել են, սպասում են, որ ռուսները գնան, որ մտնեն Հայաստան, թե ընդամենը խոսակցություն է եղել։ Ես տեղեկություն չունեմ, թե արդյոք զենքի առաջի խմբականակը հայտնվել է Հայաստանում եւ գտնվում է Հայաստանում, բայց որ այն, որ նման խոսակցություններ եւ մտադրություն կա, դա կարող եմ հաստատ պնդել։ Պարոն Գասպարյան, Միացյալ Նահանգները լինելով մարդու իրավունքների պաշտպանության առաջատար ժողովրդավարության, ժողովրդաբարական արժեքների կրող, Գեյուն Բայրամովին գոնե հրապարակավ այդ լուսաբանումների ընթացքում քննադատություն չուղեց Արցախում տիրող իրավիճակի մասին, գոնե վերջին այս երկու շաբաթում ունեցած գործողությունների հետ կապված, որովհետև եթե այս 6 ամիսների ընթացքում Արցախը շրջապատված էր, բայց
հնարավոր էր այնտեղ սնունդ տանել կամ հիվանդներ տեղափոխել, հիմա արդեն դրանից էլ են ծրկված։ Ինչու Վաշինգտոնը սրան գնահատական չտվեց։ Վաշինգտոնը տվել է գնահատական, մենք հիշում ենք բազմաթիվ գնահատականներ Բերձորի միջանցքը ապա շրջափակելու պահանջից, սկսած ԱՄՆ պետքարարության, ԱՄՆ դեսպանի հայտարարություններով եւ քայլերով, ԱՄՆ դեսպանը նույնիսկ այցելել է Սյունիք եւ Բերձորի միջանցք, վերջացրած Եվրամիության, ԵԽԽՎ-ի բանաձևերով, հայտարարություններով, Amnesty International կազմակերպության եւ այլն եւ այլն։ Մենք պետք է հասկանանք մեկ բան. Արցախում գտնվում են ռուս խաղապահներ, ռուսական զորքեր, որոնց թողտվության շնորհիվ Արցախը հիմա շրջապատված է։ Ռուսների թողտվության, հովանավորության շնորհիվ քթի տակ աչքի առաջ փակվեց Բերձորի միջանցքը, հայաթափվեց Բերձորն ու Աղավնոն, եւ եթե մենք ուզում ենք, որ վիճակը շտկվի եւ արևմուտքը հայտարարություններից անցնի գործնական քայլերի, ապա մենք պիտի ինքներս դիմենք արևմուտքին, Արցախի մեր հայրենակիցները պիտի հանրահավաքներ անեն, Արցախի իշխանությունը պիտի դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ՀԱՀԿ-ին, ԱՄՆ-ին, միջազգային խաղապահներ, միջազգային ռազմական կոնտինգենտ մցնելու Արցախը ապա շրջափակելու համար։ Նույնը պիտի անի Հայաստանը իդեմս իշխանությունների, որոնք սակայն ես վստահ եմ դա չեն անի, որովհետև Ռուսաստանի խամաճիկն են։ Այսինքն ԱՄՆ-ն եւ միջազգային հանրությունը չեն կարող զորք մցնել Արցախ, միջազգային խաղապահներ մցնել Արցախ այն պարագայում, երբ դա ոչ միայն չի պահանջում Հայաստանը եւ Արցախը, այլեւ Հայաստանը Արցախը խոսում են ռուս խաղապահներին ՄԱԿ-ի մանդատ տալու մասին, հիշում ենք, հա, Արայիկ Հարությունյանի նամակը ուղղված Ֆրանսիային, հիշում ենք դիմումները ՄԱԿ-ի միջազգային անվտանգության խորհրդին, խոսում են մանդատը երկարեցնելու, ժամկետը երկարեցնելու։ Հենց վերջի Փաշինյանի վերջի հարցազրույցի ժամանակ, կամ ավելի ճիշտ այդ հանձնաժողովի տված ցուցմունքների ժամանակ, ինքը ասեց, որ խոսք գնացել է սկանդինավյան խաղապահների մասին, բայց լեզվական բարիերի պատճառով որոշում է կայացվել, որ Արցախում լինեն ռուս խաղապահներ։ Եվ սա մենք պիտի հստակ հասկանանք, սա է պատճառը։ Արևմուտքից մի բան պահանջելուց առաջ մենք պետք է տեսնենք, թե ինչքանով մենք ենք նպաստում այդ խտրի լուծմանը։ Արևմուտքը մեզնից ավելի հայանպաստ քաղաքականություն չի կարող վարել։ Արևմուտքը միայն անում է այն առավելագույնը, ինչը կարող է անել Հայաստանի վարած քաղաքականության պարագայում։ ՄԱԿ-ը կարող է չէ որոշում կայացնել խաղապաներ տեղակայելու, եթե խաղաղ բնակիչներ ցեղասպանություն է, հա, նրանք ցեղասպանության են ենթարկվելու, այդ վտանգը կա անկախ կողմերի ցանկությունից, ինչպես օրինակ Կոսովոյի դեպքում։ ՄԱԿ-ի խաղապահների տեղակայման հարցը պիտի քննարկվի անվտանգության խորհրդում, որտեղ որ եթե այդ հարցը քննարկվի, ես վստահ եմ, որ մեր ճակերտավոր սիրելի դաշնակից Ռուսաստանը վետո կդնի։ Բայց կա մեկ ուրիշ տարբերակ, եւ ԱՄՆ կոնգրեսի լսումների ժամանակ այդ տարբերակի մասին խոսվեց։ ՄԱԿ-ի կողմից ընդունվել է օրենք, որը որ կոչվում է responsibility to protect, պատասխանատվություն պաշտպանելու համար, որը ասում է, որ որևէ երկիր իրավունք ունի վերցնելու իր վրա պատասխանատվությունը պաշտպանելու աշխարի որևէ ծայրում որևէ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, եթե կատարվում է էթնիկ զտում, ցեղասպանություն, ռազմական հանցագործություններ, եւ այդ օրենքից ելնելով պաշտպանվեց Կոսովոյի անվտանգությունը։ Եվ քանի որ դա արդեն խոսվում է ԱՄՆ կոնգրեսում, այսինքն ամենաբարձր ատյաններից մեկում, պիտի ենթադրենք, որ ԱՄՆ-ն դրանով ազդակ է ուղարկում Ալիևին եւ Էրդողանին ու Պուտինին, որ եթե այսպես շարունակվի, մի գեղեցիկ օր ԱՄՆ-ը համաձայն ՄԱԿ-ի այդ օրենքի իր վրա կվերցնի պատասխանատվությունը Արցախի անվտանգության հարցը լուծելու, եւ առանց որևէ մեկի թույլտվությունը հարցնելու ԱՄՆ զորքերը կմտնեն Արցախ։
Բան Գասպարյանի այս իրավիճակը հաշվի առնելով, որքանով է հավանական ռազմական էսկալացիան մեծ մասշտաբով։ Մեծ մասշտաբով ռազմական էսկալացիան այնուամենայնիվ ես քիչ հավանական եմ համարում, լայնածավալ, խոսքը լայնածավալ, որովհետև չկան այն բոլոր նախադրյալները, որոնք կային 2020 թվականին եւ որոնք թույլ տվեցին Ալիևին գնալ ռազմական լայնածավալ էսկալացիայի։ Ես նկատի ունեմ Պուտինյան հզոր ռեժիմի հովանավորությունը, Թրամփի նման խամաճիկ նախագահը, որը որ Պուտինի լավ ընկերն էր, կորոնավիրուսի համաճարակը, որի պատճառով աշխարհի ուշադրությունը շեղված է, նաև հիշում ենք ԱՄՆ-ում նախընտրական վիճակ էր եւ այլն, հիմա հակառակը ԱՄՆ-ը Ռուսաստան հարաբերությունները խիստ լարված են, ԱՄՆ-ի արևմուտք հարաբերությունները, Պուտինյան ռեժիմը օր-օրի ժամ առ ժամ թուլանում է եւ Պուտինյան ռեժիմի օրերը, շաբաթները հաշված են։ Էրդողանը թեև վերընտրվեց, սակայն եւս խիստ թուլացած վիճակում է, տնտեսական, քաղաքական եւ այլն, եւ Ալիևը դա լավ է հասկանում։ Իսկ սադրանքները այո կշարունակվեն, որովհետեւ Ալիևը լավ գիտի, որ իր ժամանակը եւս սպառվում է եւ ինքը պիտի փորձի վերջի զիջումները կորզել, քանի կա Փաշինյան, որը համաճիկի պես ծառայում է ռուս-թուրքական օրակարգին եւ քանի կա Պուտինյան ռեժիմ, բայց ինքը հասկանում է, որ ժամանակը իր օգտին չի աշխատում եւ իր շտապողականությունը վերում է նաեւ նման նյարդային սադրանքների, որը մենք տեսանք վերջին մի քանի օր առաջ։ Գներեք, բայց ինչ ռուս-ուկրաինականը սկսվել է, ես բարբերաբար տարբեր գործիչներից, փորձագետներից լսում եմ, որ Վլադիմիր Պուտինի իշխանությանը մնացել են հաստատ օրեր կամ մի քանի շաբաթ, բայց անցել է արդեն տարի ու կես, շուրջ տարի ու կես անցել է պատերազմից։ Հիմա ինչքան է մի քանի օր ձգվել։ Եթե մեր անցած տարի Վլադիմիր Պուտինը խոսում էր Կիևը 3 օրում գրավելու, Ուկրաինան դենացիֆիկացնելու մասին, ապա հիմա Վլադիմիր Պուտինի ղեկավարած այսպես կոչված աշխարհի երկրորդ բանակը ջախջախիչ պարտություն է կրում, ջախջախիչ բոլոր ճակատներում, Բախմուտում, Զապարոժիայում, Խերսոնում, Ղրիմը արդեն հրթիռակոծվում է, Ղրիմի կամուրջը մի անգամ արդեն խփեցին, հիմա այն Չանգարի կամուրջներն են խփել, Ղրիմը կիսաշրջապատված վիճակում է, եւ բոլորովին վերջերս Պրիգոժինի տանկերով արշավը դեպի Մոսկվա արդեն առաջի զանգն է, որը որ ցույց է տալի, որ Պուտինյան ռեժիմը այլևս դատապարտված է ամենաուշը մինչև այս տարվա վերջ, իսկ ես կարծում եմ շատ ավելի շուտ, մինչև աշնան սկիզբ մենք կտեսնենք Պուտինյան ռեժիմի տապալում, ճիշտ այնպես, ինչպես եղավ խորհրդային միության ժամանակ։ Ես նկատի ունեմ ԳԿՉՊ-ի նման ռազմական հեղաշրջման փորձ, թեև ԳԿՉՊ-ն, ովքեր որ տարիքով մեծ են, հիշում են, տապալվեց, բայց դա չօգնեց Գարբաչովին պահպանել ԽՍՀՄ-ը։ ԳԿՉՊ-ն տապալվեց օգոստոսին, ԽՍՀՄ-ը փլուզվեց դեկտեմբերին, այսինքն ԳԿՉՊ-ի 4 ամիս հետո։ Հիմա ոչ թե 4 ամիս, այլ 4 շաբաթ միգուցե հետո մենք կտեսնենք Պուտինյան ռեժիմի տապալումը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որովհետև առաջին իսկ խոշոր ռազմական հաղթանակը ռուս-ուկրաինական ճակատում կբերի ու ռուսական բանակի ճակատի կասկադային դոմինոյի էֆեկտով փլուզմանը, ռուսական բանակի ջախջախմանը, որը անպայման կբերի քաղաքական փոփոխությունների Կրեմլի ներսում։ Արդեն հիմա Կրեմլի վերնախավում, Պուտինյան շրջապատում կա պառակտում, եւ այն մարդիկ, ովքեր կանգնած էին Պրիգոժինի մեջքի ետևում, հովանավորում էին Պրիգոժինի այդ արշավը, որը մի օրում 700 կիլոմետր հատելով, 1 միլիոնանոց Ռաստովը, Վարոնեժը, Լիպեցկը գրավելով, առանց դիմադրության մոտեցավ Մոսկվային, խոսում են նրա մասին, որ նրա մեջքի ետևում կանգնած են ազդեցիկ մարդիկ, ովքեր խնդիր են դրել Պուտինին հեղինակազրկելու եւ արևմուտքի հետ պայմանավորվելու միջոցով, Պուտինին, Շոյգուին, Գերասիմովին քաղության նոխաս հայտարելով եւ հանձնելով Հագայի դատարանին, փրկել սեփական կաշին, սեփական ունեցվածքը եւ արևմուտքի կողմից լեգիտիմություն ստանալու Պուտինից հետո իշխանություն ձևավորելու հարցում։
Մենք դակը տեսնենք մոտակա շաբաթներին, ես ձեզ վստահեցնում եմ։ Շնորհակալություն դրույթի համար, պարոն Գասպարյան։